Շնորհք եւ խաղաղություն մեր Օրասուծմեն եւ Տեր Հիսուս Քրիստոսե։ Սիրելի եղբայրներ, հատկապես առաքելական եղբայրակցություններուն, եղբայրներն ու քույրերը աշխարհի 4 զաքերուն գուզեմ իրենց հարցումին պատասխանել ոմանց մեջ են, որոնք կարծնեն, թե ինչու պետք է դիսական պաշտամունք ունենանք։ Չփավեր նոր հոգևոր երկերով ինչ որ եղբայրակցություններու մեջ գնենք ընդհանրապես նոր հոգևոր երկերով դերը ճաշտել ադիգա բավարար չէ ինչու նաև դիսական ճաշտամունքի բادرակին ներգալալու ենք կամ պետք է լանք եւ ինչ անոր կարեւորությունը գուզեմ հոստեղ 5 կետեր դալ եղբայրներ քույրեր որոնք մեզի գոքնեն հասկանալու այս գետը ուրեմն գիրագի արդու բادرակին դիսական ճաշտամունքի ուրիշ խոսքով ներգալալը շատ կարեւոր է որովհետեւ առաջին հաղորդվելու համար է որ այդպես պետք է լա ներգա պետք է լանք որովհետև Կորձարակելոցի 2:42-ին մեջ գսե որ առաջին թարու եկեղեցին հավատացյալները միշտ միապանության երևեն էին եւ հաց գդրելու ուրեմն միշտ այսինքն ընթացիկ կերպով գահաղորդվեին եւ առաքելական եղբայրակցությունները եւ անոնց անդամները պետք է ընթացիկ կերպով հաղորդվին Աստծո Քրիստոսի մարմնին եւ արյամբ երկրորդ գետը որ գուզեմ ասել ցույց տալու համար է թե Քրիստոսի մարմինը մեկ է ուրեմն Քրիստոս մեկ մարմին ունի մեկ եկեղեցի ունի Եփեսացիս 4:4-ին մեջ ադիգեսե մեկ մարմին է Հովաննու 17:22-23 կսե հայր գաութեմ որ իրենք մեկ ըլլան ինչպես մենք մեկ ենք ուրեմն աս միապանությունը որ գա ոչ թե միայն ներգա վիճակի մեջ պետք է լա դիգա by space այսինքն դերի հասկացողությամբ ուր զանազան հարամվանություններ կովկովի գուկան իրարու հետ կկործակցին եւ այդ միապանությունը եւ այդ սերը եւ այդ հաղորդակցությունը որ գվայլեն իրարու հետ կարտացոլացնե Քրիստոսի մեկ մարմինը լալը ալ նաեւ ժամանակվա վրա այսինքն 2000 տարի է իվեր մեկ է եկեղեցին այսինքն առաջին տարու եկեղեցին մինչև 1000 տարիներ ուրեմն մեկ է եկեղեցի ինչպես կարտացոլացնենք այդ միապանությունը այս շուշտ վարտաբերությամբ մեկ եւ նաեւ ճաշտամունքի ձևով ուրեմն եթե առաջին տարու եկեղեցիները առաջին 5 տարերուն այսպես գսենք գբաշտեին ասուծո դիսական գերբով գբաշտեին ասուծո ուրեմն մենք ալ եւ որ միանանք իրենց ճաշտամունքի ձևին եւ նույնիսկ նույն ճաշտամունքին որովհետեւ շատ բան չէ փոխված 2000 տարի է վեր գորիզը նույնն է թեգուզ գարկն բաներ ավելցան բացեցան սակայն գորիզը նույնն է ուրեմն եւ որ նույն ճաշտամունքին մասուպաժին գունենանք կնշանակի գարդացոլացնենք թե Քրիստոսի մարմինը մեկ է եւ այսպեսով մեր միապանությունը ցույց կտանք երրորդ կետ դիսական ճաշտամունքը դիեզերական եկեղեցու հավանությունը ունի դիսական ճաշտամունքը դիեզերական եկեղեցու հավանությունը ունի ուրեմն ինչպես առաջին 5 տարերուն այսպես կբաշտեր եկեղեցին եւ գսե Աբդիմոթեոս 3:15-ին մեջ որ եկեղեցին ճշմարտության սյունն ու հաստատությունն է այսինքն եկեղեցին բարձր կբռնե ճշմարտությունը եւ այս բարակային ինչպես բաշտել ասուզո այդ ճշմարտությունը բարձր կբռնե լավ հարցը այդ է որ մեկ եկեղեցին հիմա ներկայիս զանազան հարավանություններ կան սակայն պատասխանը հետեւյալն է դիեզերական եկեղեցին լավ այս դիեզերական եկեղեցին հիմա մեկ չէ սակայն դեր մգար որ մեկ էր առաջին 5 տարերուն եւ այդ առաջին 5 տարերուն մեկ լալը իր ծանրությունը ունի եւ գնայինք որ առաջին 5 տարերուն այսպես կբաշտեր դիսական գերբով կբաշտեր կնշանակի ադի իր ծանրությունը ունի այո ճիշտ է որ տարերուն տածքին բادرակին մեջ ավելցան շարականներ խոսքեր աղոթքներ որ մաս չեն գազմեր առաջին 5 տարերու բادرակին սակայն բادرակի մեծ դոգոսը թեր նույնն է համեմատաբար առաջին 5 տարերուն եւ որոսի դիսական ճաշտամունքը դիեզերական եկեղեցու հավանություն ունի նաեւ ավետարանական եկեղեցիները այս հարցը ոչ թե առաքելական ուղղապար ընդեմ ավետարանական հարց մնե այլ նույնիսկ ավետարանական եկեղեցիներ
կան հատկապես անգլիկան եւ նաեւ լուդերական եկեղեցին այս երկու հարավանությունները, որոնք ավետարանական են, ունին դիսական պաշտամունք։ Ուրեմն գվայել է դիսական պաշտամունքը դիեզերական եկեղեցու հավանությունը, թե հիմա ներկայիս բոլոր աշխարհի մեջ եւ թե հատկապես նաեւ ժամանակվա ընթացքին 2000 տարի եվեր։ Չորրորդ կետ, որ գուզեմ ասել, թեգուզ 100 անսխալականությունը վերաբահված է միայն Աստվածաշունչին, սակայն բادرակի շարականները, աղոթքները, խոսքերը եւ վարմունքները ամբողջական սուրբքրային հիմքեր եւ արմատներ ունին եւ ուսուցողական հիմքեր եւ արմատներ ունին։ Այսինքն գարկմպաներ, վարմունքներ եւ օրգլան կուսուցանեն երրորդությունը ժողովրդին եւ անշուշտ այդ ժամանակ ժողովուրդը կրակետ չէր գրնար գարտալ եւ հետեւաբար այս բոլոր վարմունքները, աղոթքները, խոսքերը, շարականները կուսուցանեին սուբկրային այս ճշմարտությունները։ Ուրեմն սուբկրային է նաեւ դիսական պաշտամունքը։ Իսկ 5-րդ կետը դերունական օրը սուրբ բահելու ենք։ Արդու եւ իրիգուն, ոչ թե միայն իրիգունները եղբայրակցության ժամանակ պաշտամունքին ժամանակ։ Ուրեմն Սաղմոս 92-ն երկրորդ համարը ադիգա գպաստ է։ Այս Սաղմոսը շաբաթ օրվա պաշտամունք մնե։ Հետևաբար շաբաթ օրը հрьяաներունքով մերկովը գիրագին է։ Եվ վերնակիր եթե գարտակ շաբաթ օրվա Սաղմոս մնե։ Եվ գսե թե արդու քեզ պիտի օրհներկեմ եւ թե իրգունը քեզ պիտի օրհներկեմ, այսինքն լման օրը պետք է Աստծո պաշտամունքին մեջ ըլլանք։ Ոչ թե միայն եղբայրակցության ժամանակ, այլ նաեւ եկեղեցի երթալով, բادرակին երթալով արդուները։ Ուրեմն այս 5 կետերը եղբայրներ քույրեր մեզի գոքնեն եւ գպաստեն, որ սուբկրային է բادرակի ներգալալը դիսական պաշտամունք ունենալը։ Եվ գուզեմ ոստեղը մեկ նոտ մնալ ավելցնել ռաքելական եղբայրակցությունները եւ անոնց անդամները ունին անգլերենով գսեն the best of both worlds, այսինքն երկու աշխարհին լավագույնները, երկու հատը ունին։ Ուրիշ խոսքով, թե ունենք դիսական պաշտամունք, որ գիրագի արդու ունենք եկեղեցիներում մեջ, եւ թե նաեւ ունենք արդիական պաշտամունք, նոր հոգեվոր երկերով, նվակարաններով, երդասարտներով ավելի մոդիկ հասկացողությամբ արդիական պաշտամունքներով, ուրեմն մենք ունենք երկուքը։ Հետևաբար ինչու զադենք մեկը եւ որ անարգենք մյուսը, կամ այսի գմադի, չէ, եւ այս եւ այդ երկուքը գարնենք եւ երկու ծևերով ալ պետք է շարունակենք մեր պաշտամունքը ընել Աստծո։ Ոստեղը գանկարնեմ եւ գկաչալերեմ իմ բոլոր եղբայրներս եւ քույրերս արաքելական եղբայրակցություններում մեջ, որ ասի նկատի առնեն եւ գիտակցաբար ընեն այն բաները, որ պետք է անեն, ըստ այս նյութին նաեւ գիտակցաբար բادرակին մասնակցին եւ դիսական պաշտամունքի մաս կազմեն։ Դեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հոր Աստծո սերը եւ Սուրբ Հոգին հաղորդությունը մեր բոլորին հետ լա։ Ամեն։